Մարտի 30-ին Գյումրիի թիմ արտահերթ ընտրություններն են, արդեն հայտնի են թեկնածուների անունները, 9 քաղաքական ուժ է մասնակցելու։ Ճանաչում եք այդ թեկնածուներին եւ ունեք արդյոք նախընտրած Քաղաքում մեզ էլ ենք, մեզ մասին գիտենք էլի, ով տեղացի է, գիտենք։ Ունեք նախընտրած թեկնածու։ Ես Փաշինյանը կուսակցությանը գիտեմ։ Այո։ Չեք մասնակցելու։ Ես գրանցված չեմ Գյումրիում։ Հայտնի են Գյումրիի քաղաքապետի թեկնածուները, 9 քաղաքական ուժ են։ Չեք ճանաչում։ Չէ։ Իսկ ունեք նախընտրած թեկնածու։ Չէ։ Պետք է չմասնակցեք ընտրություններին։ Մասնակցեմ, երբ որ գիտենամ ովքեր են մասնակցում։ Հայտարարվել է անունները, 9 քաղաքական ուժ՝ Վարդան Ղուկասյան, Սարիկ Մինասյան, Մարտուն Գրիգորյան։ Չեք ճանաչում իրենց։ Ճանաչում եմ։ Իսկ ծրագիր ներկայացրել եմ։ Դե քարոզարշավի ընթացքում կներկայացնեն։ Դե երբ որ ներկայացրին ու քարոզարշավին կիմանամ, ով ինձ ծրագրեր պիտի առաջարկի, հետո առաջարկելուց բացի ոնց պիտի իրականացնեմ։ Կարևորը դիք է։ Չէ, չէ, ես էլ կռավ շատ խոսքեր տալ։ Եք նախընտրած թեկնածու, ճանաչում եք թեկնածուներին։ Այո, այո։ Я скажу почему. Բանին, կամ Կացինին, կամ Ադիպուդի Հարութիկին։ Всё։ Իրանք են ձեր քաղաքապետի Այո, այո, թեկնածու։ այո։ Ունեք նախընտրած թեկնածու։ Իսկ ճանաչում եք։ Հա։ Գյումրիի քաղաքապետի ընտրություններին 9 ուժ է մասնակցում, ում եք ընտրելու։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չունեմ։ Իսկ ճանաչում եք Ոչ թեկնածուներին։ մեկին։ Մենակ են Արտյոմ Թումասյանը, ինչա իրան։ Իրան եմ ճանաչում, են մնացածին ոչ տեսել եմ, ոչ իրան էլ չեմ տեսել։ Հեռոս բանով, հեռախոսով եմ տեսել։ Բան չեմ կարող ասեմ, ազի չեմ։ Գյումրիի քաղաքապետի ընտրությունների հետ կապված ունեք նախընտրած թեկնածու։ Էս մի բան պիտի եղի, Հա։ լավ չեմ ճանաչում։ Ու հետո հետաքրքիր չի ասեցի։ Չունեք նախընտրած Չէ, թեկնածու։ ես հետ չեմ հետաքրքրվել։ Պիտի չմասնակցեք ընտրություններին։ Չէ, ոչ է կմասնակցեմ։ Ոայ, ես ոչ մեկին չեմ հավատում։ Ինձ համար լրիվ մեկ են։ 9 թեկնածու են, այո, երեքին ճանաչում եմ։ Մնացածին անկեղծ ասեմ, չգիտեմ։ Անկեղծ ասեմ, չգիտեմ։ Երեքին ճանաչում եմ, բայց եթե հարցը ուղղեք, որին կդամ նախընտրությունը, այդ հարցին չեմ կարա պատասխանել, ադիկ անձնական տիրույթում է։ Ճանաչել եմ, քաղաքապետին եմ ճանաչում, մեր առաջվա Գյումրի։ Բայց ընտրության տեսակետից Չեք մասնակցելու։ Չեմ մասնակցել։ Մասնակցելու եք ընտրություններին։ Չէ։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չէ։ Ինչ որ չափով։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չունեմ։ Իսկ մասնակցելու եք Երևի։ ընտրություններին։ Դեռ չէ։ Մասնակցելու եք։ Ոչ։ Չեմ ճանաչում։ Ունեք նախընտրած թեկնածու։ Իսկ Մտածում եմ մասնակցելու եք։ Իհարկե, անպայման։ Չմասնակցես։ Ողջ ջան, հեչ մարդու չեմ ընտրում, մեզ քաղաքապետ պետք չէ։ Ես եմ, ես ինձի ընտրել, ինձի ընտրել, բռնում, որ ավելի լավ է։ Ճանաչում եք թեկնածուներին։ Հեչ մեկին չեմ ճանաչում։ Նախկին քաղաքապետն Նախկին Ով որ քաղաքապետն ով որ է, եղնի, թող տա Աստված, որ էս մեր քաղաքը բանը բարելավի ամեն ինչով, որ մենք ամեն ինչով տեղը տեղին ապրենք ու բանենք։ Մենակ թող եղնի այն մարդը, որ արժանի է, լավագույնն ենք ցանկանում։ Գյումրիի ընտրությունների հետ կապված 9 թեկնածուներ են մասնակցում, ճանաչում եք իրանց։ Լավ չեմ ճանաչում։ Ճանաչում ենք, բայց Ունեք նախընտրած թեկնածու։ Գևորին հարցին, Գևոր։ Ճանաչում եք թեկնածուներին։ Հա, ճանաչում ենք։ Բոլորին է ճանաչում։ Իսկ ունեք նախընտրած։ Հա, չունեմ։ Ունենք։ Հա, ունենք, բայց գաղտնի մի բան չեմ ասելու անունը։ Գլավնին, որ ՔՊ չլինի։